Եվ մեր քահանաներից հենց Տեր Արշենը առաջարկեց ինձ, որ ուզում եմ, որ խորանի վրա լինի խորանի զարդանախշեր, որտեղ մենք խորանները, ինչպես գիտենք, հայկական կանոնիկ խորանները պարտադիր պետք է ունենան կանոնիկ զարդանախշեր. Այսօր Ֆրանսիայից Փյուրքի երիտասարդ դեսպանն ենք եւ այդ կապակցությամբ էլ եկել եք Հայաստան։ Հայի դեմքը դա Սփյուրքն է։ Ինչպես մենք կպահենք մեզ Սփյուրքում, այնպես էլ կսիրեն մեզ հայերիս եւ կօգնեն Հայաստանին։ Բարև ձեզ հարգելի հետևորդներ, այսօրվա մեր զրուցակիցը լուսանկարիչ, վաստակավոր գեղանկարիչ, Ֆրանսիայի Սփյուրքի երիտասարդ դեսպան Լուիզա Գրագատի Հակոբյանն է։ Ողջույն Լուիզա։ Ողջույն Անուշ ջան։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ, շատ գեղեցիկ տաղավարուն եք եւ ուրախ եմ քեզ տեսնելու նորից։ Սիրով հյուրընկալել ենք։ Տնական գաթա տատիկի բաղադրատոմսով։ Էլոլա, զգացեք Սյունիքի շունչն ու բնական գաթի համը։ Լուիզա, տարիներ առաջ, 10 տարի եւ ավել կլինի, Հայաստանում ճանաչված լուսանկարիչ էիք, բոլորը ձեզ գիտեին Լուիզա Գրագատի, իհարկե ես գիտեմ պատմությունը, բայց կցանկանամ ասել, ինչու Գրագատի։ Պատմությունի մեջ արդեն գիտես, որ սովորել եմ նաև Սանկտ Պետերբուրգում, իսկ մեզ քաջ հայտնի է, հայերը ունեն հտար, ռուսները չունեն հտար, եւ իմ պապայի անունը Հրահատ էր։ Եվ քանի որ այնտեղ Օչիստվայով էին ասում, Լուիզա Գրագատովնա, այդտեղ շատ նեղվում էի, որ չէին կարող ասել Հրահատովնա, եւ այտենց իմ շուտենց տարօրինակ անուն էր ստացվել Գրագատովնա, Գրագատովնա, ասում եմ լավ գոնե հայկական իմաստով ասեք Լուիզա Հրահատի Հակոբյան։ Ուտես Լուիզա Գրագատի, Գրագատի ու Լուիզան էլ դուրս եկավ, ինձ հետևից գոռում են Գրագատի։ Ուտենց ինչ որ տենց կպավ ինձ այդ անունը, քեսից շատը մտածում են ես իտալացի եմ, քեսից շատը մտածում են ես ինչ որ տենց հիմա կաչ է տենց, որ մարդիկ ինչ որ անուն են որոշում, ինչ որ ծիեր են ավել ասում, որ գեղեցիկ են չի իրանց անունները, բայց տենց բան չէր ու դա իմ հետևից ուղակի միշտ կանչվեց այդպես ու տենց մնաց իմ մոտ եւ սկսեցի ես ստորագրել Գրագատի, այսինքն բայ Լուիզա Գրագատի։ Ու ինչ որ չափով դա դարավ բրենդ։ Եվ ինձ արդեն դժվար անունս ավելի հեշտ էին ասում, քան երևի Լուիզան։ Որտեղից է ձեր գենը, տաղանդը։ Գենը եւ տաղանդը, երևի ես աստծուց շատ շնորհակալ եմ, որ երկու ծնողներս էլ արվեստի հետ սերտ կապ են ունեցել։ Մայրս ինքը երաժիշտ է եղել, դասավանդ էլ է գրեթե բոլոր լավ բուհերում ըստեղ եւ հայրս ինքը ի սկզբանե լուսանկարիչ ա եղել երիտասարդ տարիքում եւ դրանից հետո որոշեցի մի օր ես էլ զբաղվեմ լուսանկարչությամբ եւ այդ ամեն ինչը ունենք ճիշտ է հիմա այսպիսի գեղեցիկ թվային տեխնիկաներ ինչպես տեսնում եք ունենք ժամանակին չկար դա զենիթ ապարատներ եւ լենտներ որ ես շատ ուրախ եմ, որ ես բախտավոր եմ ինձ համարում, որ ես իսկական լուսանկարչությունը հասկացա ինչ բանա, հենց բառը մասնատեսի լույսով նկարել։ Եվ որ դու հասկացար, որ դա միայն կնոպկա չի, ու դու լենտ ունես, եւ մարդկանց երկար նայել լույսով ճիշտ աշխատելով, ստանում էի մի նոր պատկեր, ինչ որ այսօր Instagram-ներով իրանց Photoshop-ներ են անում, եւ այդ նույն բանը անում ես լույսով։ Եվ շատ ուրախ եմ հիմա շատ արտիստներ եւ շատ քաղաքական գործիչներ եմ տեսնում, իրենց նկարները դեռ չեն փոխել, տարիներ շարունակ մնացել են նույն նկարները։ Եվ իրականում ցանկանում եմ բոլոր նկարիչներին բառը թարգմանեն լուսանկարչություն եւ զբաղվեն այդ գեղեցիկ արվեստով։ Ահա։ Հիմա շատ տարածված է լուսանկարիչներ շատ կան։ Այս ժամանակ, երբ որ բավականին փոքր էի, երիտասարդ չասեմ, հիմա էլ է երիտասարդ փոքր էի,
այն բացառիկներից էիք, որ հայտնիների էր նկարում, քաղաքական գործիչների, այո, շատ ճիշտ ասացիք, որովհետև միջև հիմա նկատում եմ, որ շատերի սոցիալական հարթակներում գրագածի ստորագրությամբ լուսանկար է։ Ինչպես հաջողեց ձեզ դառնալ հաջողակ։ Գիտես, չէ՞ մտածել դրա մասին։ Երբ որ շատ փոքր էի, կարծեմ 14 տարեկան էի, երբ որ ես լուսանկարում էի։ Դա իր համար աշխատանք էր ուղղակի։ Եվ ասեմ քեզ, իմանա շատ դժվար աշխատանք էր, որտեղ ես միակ առաջի հայ լուսանկարիչ աղջիկն եմ եղել, ու դա ինձ համար բավականին դժվար էր, որտեղ բոլոր այդ տեսախցիկը իմ ձեռքը որ տեսնում էին, մատով ասում էին, հլը նայի, դա աղջիկա բան է, սենց։ Հետագայում դարավ դա շատ ստիլնի բան, բոլորը նկարում են այդ ապարատներով, իմ ժամանակով դա ամոթ էր, եւ ինչպես գիտես, շատ թերթերում գրում էին, որ ես միակ աղջիկն եմ, որ դա փակցնում եմ գեղեցիկ պայուսակների մեջ, որպեսզի չտեսնեն, աշխատանքի ժամանակ հանում է եւ իրա նկարը փակում է, որ մարդը չտեսներ։ Բայց դա ուղղակի աշխատանք էր, որը շատ լավ էի ուզում անել, որպեսզի վաստակեի գումար։ Եվ այնքանով լավ էի ուզում անել, որ միշտ լինեի առաջնային գումար վաստակելու մեջ, քանի որ ուսանող էի այդ ժամանակ եւ գերազանց էի սովորում։ Ստացվեց նենց, որ ստացվեց առաջինը, բայց դա հատուկ որևիցե մի ուղղություն չի ունեցել, որ այ ուղղություն ունենանք, որ հայտնի դառնանք, ինչ որ բաներ անենք, այն ժամանակ չկար Instagram-ներ, Facebook-ներ, բայց այն ժամանակ կար սենց բան, շատ վատ ֆոտոյա, չեմ հավանում։ Այո, եւ բավականին բարդ էր հայտնիությունը, հայտնի դառնալը, բավականին բարդ էր։ Բախտ եմ ունեցել ոչ միայն շփվելու, հիմա դուքով եմ խոսում, զուտ լրագրողական էթիկայից ելնելով, բայց դե ընկերներ ենք շատ մտերիմ, բախտ եմ ունեցել բազմիցս լինելու ձեր հրաշք տանը, շփվելու իմաստուն մայրիկի հետ, ձեր եղբոր հետ, եւ տրամաբանական է, որ ձեր դաստիարակության արդյունքում կդառնայիք հաջողակ մարդ, բայց Լուիզա Գրագատին իրեն հաջողակ մարդ լինելուց բացի երջանիկ մարդ եւս համարում է։ Լավ հարց է։ Գիտես, մի քիչ հերբից կուզենամ պատասխանել այդ հարցին։ Ինչպես գիտես, իմ եղբայրը մի անգամ շատ լավ խոսք ասեց, երջանկությունը քո մեջ պետք է փնտրես։ Շատ երկար տարիներ դա ես չեմ հասկացել ինչա, բայց այո, ես այս պահին երկու կողմանին երջանիկ մարդ եմ համարում։ Իհարկե անկումներ լինում են, ստրեսներ լինում են, այս դժվարին աշխարհին անհնարին է չունենանք ստրեսներ։ Եվ եթե ֆիքսվենք այդ ստրեսների վրա, հավատացեք, ոչ ոքս երջանիկ չենք լինի։ Եթե փնտրենք ինչ-որ բաների մեջ երջանկություն եւ ինչ-որ մարդկանց մեջ երջանկություն, այն պահից, երբ որ դա մենք չենք ունենա, մենք կմտածենք, որ երջանկությունը իրենց հետ տարա։ Դրա համար չպիտի ֆիքսվես, այս այլ ունենամ կդառնամ երջանիկ։ Երջանիկ պետք է լինես հիմա, այսօր, այս պահին, երբ որ մենք իրար հետ շփվում ենք, ու այն գեղեցիկ լույսը, որ Աստված մեզ տալիս է, դա արդեն երջանկություն է։ Լուիզան այնքան հաջողակ էր, որ հայտնվեց ամենացանկալի երկրներից մեկում, Ֆրանսիայում, որտեղ լուսանկարչի համար շատ ցանկալի երկիր է, եւ Լուիզային բախտ վիճակվեց կամ Ֆրանսիայում բախտ վիճակվեց, որ Լուիզան հայկական մի շարք եկեղեցիներում, որ նա նկարչությամբ զբաղվի 1 տարի շարունակ։ Խնդրում եմ խոսենք նաև այս մասին, ներկայացնենք։ Մինչև այդ ապրում էի Վալանս քաղաքում, հետո տեղափոխվեցի Մարսել քաղաք, որը որ շատ հայտնի է, որպես հայ համայնքի շատ մեծ հայ համայնք, 200,000 գրեթե հայ ունենք այնտեղ ապրող, եւ ունենք 14 եկեղեցիներ։ Եկեղեցիներ կան, որ շատ լավ վիճակում են, եկեղեցիներ կան, որ կան դեռ կարիք ունեն եկեղեցին լիարժեք դառնալու եկեղեցի։ Հավատացյալներ շատ ունենք, բայց օրինակ այդ ինչի մասին որ խոսում ես, դա Բոմոնի եկեղեցին էր մեր մոտ, այսպես ասած Բոմոնի, մենք այնտենց ենք ասում, որ մեծ համայնք էր, շատ հայություն կար այնտեղ եւ պատերը շատ բաց թողնված էին, եւ մեր քահանաներից Տեր Արշենը առաջարկեց ինձ, որ ուզում եմ, որ խորանի վրա լինի խորանի զարդանախշ, որովհետև մենք խորանները, ինչպես գիտենք, հայկական կանոնիկ խորանները պարտադիր պետք է ունենան կանոնիկ զարդանախշեր, իսկ դա մասնագետի կարիք կար, եւ այդ ժամանակ ստացվեց ինձ, որ ես ցել սիրեցի այդ գաղափարը, երևի ըստեղ ապրելով այդքան չէի զգում, որ ես հայրենասեր եմ, ինչքան այդ սփյուռքի գաղափարը, գնացիր ծառով սփյուռքը, հայ ու այ իմ հայրենիքը, իհարկե եկեղեցիների մեջ առաջին եղա, որ ասեցի այո։ Ու 1 տարի այդ եկեղեցին նկարազարդվեց շատ բարդ գույներով, շատ բարդ զարդանախշերով, ու ամեն մելիզմը հայկական կանոնիկ մելիզմներ էին, եւ դրանից հետո տարածվեց
Մեկ ուրիշ եկեղեցի, Սուրբ Կարապետ եկեղեցի, այս պահին դեռ նկարում եմ ճիշտ ասած, Ռուբենսի կոպին եմ անում։ Դրանից հետո եղավ Մարի եկեղեցին մեր Պրադոյի, որտեղ հարություն և Հիսուսի ծնունդի նկարներ են, կան բաներ, որոնք պարտավոր են եկեղեցիների մեջ լինել։ Եվ ես ուրախ եմ, որ այդ մարդկանցից մեկն եմ, որ իմ ստորագրությունը ես չգիտեմ ինչքան կապրեմ, բայց դա կապրի այդ եկեղեցիում։ Խոսենք շատ կարևոր թեմայից, թե հայ համայնքում ինչ կարևոր գործունեություն եք ծավալում երեխաների սովորեցնելով գեղանկարչություն։ Ինչպես գիտենք, Մարսել քաղաքը, ինչքանով գիտեք, չի փայլում արվեստով, իր արվեստի ավելի շատ Փարիզն է էպիկենտրոնը եւ բոլոր քաղաքները, ոչ Մարսելը։ Բայց ես շատ սիրեցի այդ քաղաքը իր ամեն ինչով եւ այնտեղ ունենք մշակույթի կենտրոններ, իհարկե մեծ դպրոցներ ունենք, բազում հայեր ունենք եւ շատ մանուկներ ունենք, որոնք շատ հետաքրքրված են մշակույթով, բայց ավելի շատ կենտրոնացված էր Փարի վրա։ Մենք ունենք ժավ ասոցիացիան, Ժնես Աղմենյան դե Ֆրանս, այսինքն հայ երիտասարդները Ֆրանսիայում բավականին երկար տարիների պատմություն ուներ եւ հիմնականում շեշտադրված էր ավելի շատ Փարի վրա եւ ասեմ ձեզ իմանաք, շատ հայտնի է ինքը ամբողջ Եվրոպայի մեջ, շատ պրոֆեսիոնալ պարողներ ունենք, խումբը շատ մեծ է, ունենք նաեւ երաշտական թևը եւ ինչ որ փորձեր եղել է նկարչության մեջ բացել են, հետո նորից փակվել է։ Եվ ես փորձեցի, ինչու՞ չէ, մի հատ էլ ես փորձեմ։ Քաջ գիծակցելը, որ այնտեղ շատ հայրենի ասել, միայն պարում են հայկական պարեր եւ այլն։ Եվ փորձեցի, 3 աշակերտ ունենք։ Այդ ինչ որ հիմա ձեզ պատմեմ, դա 5 տարի առաջ էր։ Այսօր 5 տարի հետո մենք ունենք 50-ից ավելի երեխաներ։ Ունենք ավարտական երեխաներ, որոնք դասավանդում են իմ փոխարեն։ Այսօր որ մենք հիմա մենք միասին դես այդ խոսում ենք, այնտեղ դասավանդում են իմ երեխաները, որոնք արդեն դասանում են 5-6 տարեկան երեխաներին եւ ես ուրախանում եմ, որ եթե ես մի օր չլինեմ, այդ համակարգը ինչպես Փարն է եղել, իհարկե Փարը շատ-շատ ավելի մեծ ծավալուն աշխատանք ունի 90 տարվա, նաև սա կգնա այդ համակարգով, եւ մենք արդեն անվանակոչեցինք Մինաս Ավետիսյանի աման դպրոց, մեզ թույլատրություն տվեց իր տղան Նարեկը եւ մյուս տղան, նաեւ նախարարությունից ունեցանք թույլատրություն, որ մենք ունենանք պաշտոնական դպրոց։ Դա մեծ նվաճում էր ամբողջ Եվրոպայում, որպես այդպեսին մենք առաջինն ենք, շատ մշակույթի տներ կան, խմբակներ կան, բայց որպես սիստեմ հայկական տեղափոխել այնտեղ եւ գեղարվես տալ, եւ տալ եւ կանոնիկ նկարչություն, եւ մանրանկարչություն, եւ օտար երկրա ոճերը սովորացնել երեխաներին եւ դրա հետ մեկտեղ ազատ թողնել ու իրանք սիրում են այդ ամեն ինչը, ես ուղղակի երբեմն այնքան եմ հուզվում, որ անում եմ ինքս ինձ նկարել, ես չեմ նկարում էլ, ինչ որ երկար ժամանակ ես էլ չեմ նկարում եւ կգա մի օր, երբ որ այդ դպրոցը լիարժեք կլինի եւ ինքս էլ կսկսեմ արդեն մեծ նկարներ անել։ Ստեղծագործող մարդուց շատ արագ անցում կատարեցիք նաեւ հասարակական գործունեությամբ զբաղվելուն, խոսենք այդ մասին, քանի որ դա վառ հետևանքն է այն, որ այսօր Ֆրանսիայի Սփյուռքի երիտասարդ դեսպանն եք։ Եվ այդ կապակցությամբ էլ եկել եք Հայաստան, այսօր նաև պաշտոնական հանդիպումներ եք ունեցել, կարծեմ Արենի համայնքից այո, վերադառնում։ Խոսենք այս մասին, ինչ նպատակներ կան։ Գիտես, Անուշ, ճիշտ է, ուղությունս փոխվել է, բայց նպատակը ստեր նույնն է՝ զարգացնել մշակույթը։ Ինչի, որովհետև մեր ամբողջ պատմության մեջ, ինչքան էլ որ մեր պատմությունը դառնալից ա եղել մեզ համար, մենք ունեցել ենք հզոր մշակույթ։ Մենք դարերով ապրել ենք մեր մշակույթի եւ մեր հավատքի շնորհիվ։ Եվ այսօր իսկ հիմա նայում եմ, ճիշտ է, մենք ունենք շատ հզոր սորավարներ, հա, ինչ որ ասացի Դավիթը պոսը, դրա մասին գիտենք մենակ ես դու եւ մեր հայրը ավելի շատ։ Երբ որ դրսում ասում ես հայ, ինքը հիշում մշակույթի գործիչ, որ այ Շարլ Ազնավոր, Թանկյան, չեն կարող մեղադրել մարդկանց, իհարկե կլինեն մարդիկ, ովքեր որ ավելի կիմանան հայերի մասին, բայց մենք այնքան տաղանդավոր ազգ ենք, որ ոչ թե պետքա սեղմենք, քչացնենք մշակույթը, այլ ընդհակառակը ընդլայնենք այդ ամեն ինչը։ Ինչի եմ այցելել ես Սամանամերձ գյուղերում, ճիշտ է, կարող է Երևանով սկսել, բայց Երևանի երեխաները իմ կարծիքով չունեն այդ խնդիրը, շատ տաղանդավոր բալիկներ ունենք այստեղ, եւ ես փորձեցի Սամանամերձ գյուղերում, որը իրականում ես այսօր տեսա շատ հրաշալի մանուկներ, 100 երեխա կա այդ գյուղում, որը որ զբաղվում են
շակաղվելու աստիճան գեղեցիկ գույներ, ինչպես են այդ պայմաններում ապրող երեխաները այդ գույնը տեսնում, դա ժենետիկա, հայի գենի մեջ մշակույթի հզոր ջիղ ունենք մենք, դա ուղակի փակել և սեղմել հանցագործություն այնց համար։ Այդպիսի հիմնական նպատակներից մեկը հենց դա է եղել, որ մշակույթի համագործակցությունը Սփյուռքի և հայ երիտասարդների միջև փորձի փոխանակում, այդ բալիկներին բերենք մեր Ֆրանսիան, մեր ընդեղի բալիկների հետ ծանոթանան, ընկերանան, մեծանան իրար հետ որպես ընկերներ և ունենան ցուցահանդեսներ, ինչու չէ։ Եվ այսօր բոլոր մարզերից երկու-երկու երեխաներ ենք ընտրելու և տանել ենք մեզ հետ մանտանք և դա շարունակաբար լինելու։ Դա հիմնական նպատակն է։ Շատ բարի։ Ֆրանսիան այս պահին և գրեթե միշտ հանդես է գալիս, այսպես ասեմ, բարեկամական դիրքով Հայաստանի հանդեպ որպես բարեկամ։ Որքանով է մեծ Ֆրանսիայի Սփյուռքի դերը այս ամենում։ Ինչպես քիչ առաջ նշեցի, մենք շատ հայեր ունենք Ֆրանսիայում, որ սիրում են մեզ։ Իսկ այդ սերը վայելել ենք թե մշակույթի մեջ, թե քաղաքական ոլորտում, թե մեր կեցվածքով, թե մեր կորեկտությամբ, թե մեր մարդտեսակով։ Ուղղակի հավատացեք այսօրվա դրությամբ, ով է լինի մեր երկրի նախագահ, որ կուսակցության էլ որ պատկանի։ Ոչ թե Ֆրանսիան սիրում այդ երկրի նախագահին, որ ինչ-որ բաներ է անում, այլ հային է սիրում։ Իսկ հայի դեմքը դա Սփյուռքն է։ Ինչպես մենք կպահենք մեզ Սփյուռքում, այնպես էլ կսիրեն մեզ հայերիս և կոգնեն Հայաստանին, որովհետև այսօր օրինակի համար Ֆրանսիայի Մակրոնը քեզ և մեր օպերատորին չի ճանաչում, ճանաչում են այն մարդկանց, ովքեր որ ընդեղ ապրում են, ինչպես օրինակ Շարլի պես մարդը, որը որ ապրել և իրենց մշակույթի մեջ դեր ա թողել, ինչ-որ մի հատ մասնունք ա թողել, և այտենց բոլոր շատ հայերը, գրեթե 800 հազարից ավել հայեր ունենք, սեր ենք տվել Ֆրանսիային։ Եվ ես շատ կուզենամ բոլոր համայնքներում դա լինի։ Եվ դրա հիման վրա է, որ ինքը այսօր կանգնած է հայի կողքին։ Ինչքան էլ որ մենք մտածենք, որ կարող է շահ հետապնդվի եւ այլն, 66 միլիոնանոց ժողովրդի մեջ 3 միլիոնին օգնելու համար, չեմ կարծում, որ տենց սուր շահեր են փնտրում ֆրանսացիները։ Իրականում մենք հայերս այո շատ սիրված ազգ ենք, ճիշտակիչ ենք, ունենք խնդիրներ բնավորության մեջ նույնիսկ, դրա համար այսօրվա դրությամբ մի փոքր ցավերի մեջ ենք, բայց միևնույն է մենք շատ տաղանդավոր և շատ սիրված և շատ տաք ազգ ենք, դա իմ անձնական կարծիքն է։ Այսքան շնորհակալ եմ շատ, Լիզա, հաճելի զրույցի համար։ Նմանապես շատ շնորհակալ եմ, Անուշյան, շատ հաճելի էր քեզ տեսնել։ Ավելորդ քաշը նաև առողջական խնդրի է հանգեցնում։ Սլավմետ բժշկական կենտրոնի բժիշկ Լևոն Գրիգորյանի այցելուները կարող են ակնկալել, որ ներստամոքսային բալոնավորումից հետո առաջին 6 ամիսների ընթացքում կազատվեն զգալի ավելորդ կիլոգրամներից։ Խորհրդատվության համար կարող եք դիմել ընդհանուր և լապարասկոպիկ, բարիատրիկ վիրաբույժ, կոլոպրոկտոլոգ, ուռուցքաբան Սլավմետ բժշկական կենտրոնի էնդոսկոպիկ ծառայության ղեկավար Լևոն Նիկիտայի Գրիգորյանին, զանգահարելով 091 91 78 38 հեռախոսահամարին։ Առողջ եղեք, փոխելով ձեր կյանքի որակը։ Հազարան բլբուլ հաղորդման գլխավոր գործընկերն է Գրոհե ապրանքանիշի մասնագիտացված վաճառասրահ Հայաստանյան երաշխիքային սպասարկման կենտրոնը։ Հիշում եք բնական կաթի համը։ Էլոլա։ Կաթամթերք և պանիր Սյունիքից։ Զգացեք բնական կաթի համը։